Անցակետի տեղադրմամբ Ադրբեջանը նպատակ է հետապնդում մեկուսացնել Արցախն արտաքին աշխարհից եւ լուծել իր խնդիրը։ Սա մեծ քաղաքական նպատակի մի մաս է, միջոց է։ Այս մասին այսօր մայիսի 12-ին լրագրողների հետ հանդիպման ժամանակ նշել է Իրավունքի եւ արդարադատության կենտրոն Թաթոյան հիմնադրամի տնօրեն Արման Թաթոյանը, ներկայացնելով միեդում հայ գերիների շահերի ներկայացուցիչ փաստաբան Սիրանուշ Սահակյանի հետ համատեղ ստեղծած նոր հատուկ զեկույցը։ Թաթոյանի խոսքով սա լավ պլանավորած գործողություն է, որտեղ օգտագործեցին այսպես կոչված էկոակտիվիստներին, որոնց ավելի ուշ փոխարինեց անցակետը միջանցքի սկզբում։ Մի պահ պատկերացրեք, եթե ընդունենք դրա լեգիտիմությունը և մեր հայրենակիցներն անցնեն։ Սա նշանակում է, որ ադրբեջանական իշխանությունները կարող են այդտեղով անցնող ցանկացած մեկին ձերբակալել, կալանավորել, գողանալ այդ մարդուն, ասել է Թաթոյանը։ 2022 թվականին էլ թուրքական բանակի մոդելով Ադրբեջանը ստեղծել է կոմանդո ստորաբաժանումը կրկին որպես թիրախ, դիտարկելով Արցախը։ Կոմանդո ստորաբաժանումը տեղակայված է Հադրութում եւ Քարվաճառում։ Այս պահին 5 միավոր կա, սակայն դրանցից 3-ի գտնվելու վայրը գաղտնի է պահվում։ Նրանց ղեկավար անձնակազմի հարցազրույցներում որպես նպատակ նշվել է Ադրբեջանի տարածքում գործող զինվորական միավորումների դեմ պայքարը, որի տակ նրանք հասկանում են Արցախի պաշտպանության բանակը, նշել է Սիրանուշ Սահակյանը։ Թաթոյանն էլ ընդգծեց, որ Բաքվի համար Արցախի եւ Հայաստանի միջև չկա տարանջատում։ Ադրբեջանի նպատակը եւ թիրախը առհասարակ հայկականությունն է։ Նինա Հայրապետյան, Օր լրատվական։